ՀՀԿ առաջնորդը հայտարարեց, որ կոնկրետ իրեն պատկանող ձեռնարկությունների մեջ գտնվում արդյոք դա այդպես է, թե ինչ է, և խնդրում եմ նշեք, թե այն որ ընկերությունների մեջ հայտնի, որ ընկերությունների մոտ է կարող։ Շատ լավ, եթե խոսքը վերաբերում է հարկային համալիր ստուգումներին, հա, ձեր նշած, ապա համալիր հարկային ստուգումների իրականացումը պայմանավորված է որոշակի հանգամանքներով, մասնավորապես դրա համար նախատեսված է ստուգումների նախնական պլան և քրեական գործերով որոշակի դեպքերով իրականացվող ստուգումներ։ Եթե ստուգումներ ասելով ի նկատի ունեք առհասարակ հսկողական աշխատանքները, որոնք իրականացվում են իմ համակարգման ներքո գտնվող ստորաբաժանումների կողմից, ապա այդ միջոցառումները գաղտնի բնույթ ունեն և չեմ կարող նշված կազմակերպությունների անունները հրապարակել։ Ինչ վերաբերում է ԲՀԿ առաջնորդի կողմից մամուլով հնչեցրած այն տեսակետին, թե ստուգումները, ինչպես դուք նշեցիք, հա, իրականացվում են միայն իր նկատմամբ, ապա նշեմ միանշանակ այդպես չէ, ինչպես նշեցի, ստուգումների իրականացման կարգ գոյություն ունի և ցանկացած պահի կամ կամայականորեն հնարավոր չէ ինչ-որ մի տնտեսվարողի նկատմամբ ստուգումներ սկսել։ Դրա համար անհրաժեշտ են համապատասխան օրենսդրական պահանջների առկայություն, նոր դրանից հետո հնարավոր է լինում ստուգումներ իրականացնել։ Ինչ վերաբերում է, նորից շեշտեմ, ԲՀԿ առաջնորդի կողմից հնչեցած այդ տեսակետին, եթե այլ տնտեսվարողներ կան, ովքեր ունեն բազմաթիվ բիզնեսներ, շատ բիզնեսներ, բնականաբար այդ ընկերությունները առավել ևս, եթե դրանք խոշոր հարկեր վճարող են, տրամաբանորեն այդ ընկերություններում ստուգումները ավելի հաճախակի են լինում, քան մյուս ընկերություններում։ Ամեն դեպքում ձեր հարցի ենթատեքստը վերաբերում էր ինչ-որ թիրախային ստուգումներին, նման գործելա ոչ, պեկում այսօր բացակայում է։